Բարի երեկո, հարգել են ռուստա դիտող հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը փաստաբան Երվանդ Վարուսյանն է։ Բարի ձեզ, պան Վարուսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պան Վարուսյան, բավականին ակտիվ եք սոցիալական ցանցերում, հանդես եք գալիս տարբեր գրառումներով, մինչև իրավական, բուն իրավական հարցերին անդրադառնալ, առաջարկում եմ քննարկենք, թե կորոնավիրուսով պայմանավորված արտակարգ դրությունը որքանով է արդյունավետ գործում, իշխանության ձեռնարկած միջոցառումները որքանով են արդյունավետ, և այսօրվանից պարետատան որոշում հանրային վայրերում դիմակ կրել դառնում է պարտադիր, բաց տարածքներում, փակ տարածքներում, նշեմ, որ մենք այսօր սոցիալական հեռավորությունը ապահովում ենք, ուստի առանց դիմակների ենք այս վայրի դրությամբ, և Երևանից պարոն Փաշինյանը սկսել է, արդեն երկու օր է սկսել է հանրային վերահսկողության գործիքի կիրառում, պարբերաբար իր Facebook-յան էջում լուսանկարներ է հրապարակում, կոչ է անում մեր քաղաքացիներին, որ որտեղ տեսնում են կուտակում, լուսանկարեն և անմիջապես ուղարկեն իրեն, ինքն էլ հրապարակում է, պարսավանքի խոսքեր է հնչեցնում և կոչ է անում պահել կարգ ու կանոնը։ Ինչու այդպես էլ չհաջողվեց կարգապահություն հաստատել մեր համակարգացիների շրջանում, ինչից այդքան շատ դժգոհում է իշխանությունը և ինչը համարում է հիմնական պատճառ ստեղծված իրավիճակի։ Խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ նշեմ, որ սոցիալական ցանցում ես միշտ եմ ակտիվ եղել և հիմա էլ պատճառ չեմ տեսնում պասիվ լինելու, հատկապես ստեղծված իրավիճակում, որը կարծում եմ մտահոգում է մեզանից յուրաքանչյուրին։ Ունենք այն վիճակը, ինչ որ ունենք, թվերը խոսուն են, ես կարծում եմ հավելյալ այսպես տրագիկ մեկնաբանություններ այդ առումով անելու կարիք էլ չկա, ամեն ինչ ցավալի է և ակնհայտ։ Պատճառները վերջին օրերին փորձ է արվում գտնել մեր հասարակության այսպես անկարգապահ բնույթում, մենթալիտետում, ազգ, չգիտեմ, ժողովուրդ, այս փնովանման գործընթաց է սկսվել։ Իրականում մենք սովորական ժողովուրդ ենք, էապես մեր կարգապահությամբ ոչ մի ուրիշ ժողովրդից չենք էլ տարբերվում, հատկապես մեր հարևան ժողովրդներից, հատկապես, այո, բոլորից տարածաշրջանի, պլյուս մինուս նույն իրավիճակն է, բայց ինչու մենք ունենք այս ծանր վիճակը ի տարբերություն ուրիշների։ Պատճառը հենց արտակարգ դրության ռեժիմը սահմանողների գործողությունների մեջ է։ Մասնավորապես վերջին 3 ամսում մեր հասարակությունը այդպես էլ չիմացավ իրենից իշխանություն ինչ է ուզում հստակ։ Տեսեք, ցանկացած կանոն պիտի լինի որոշակի, ցանկացած օրենք պիտի իրավական որոշակիության սահմաններում լինի, իսկ եթե խոսք է գնում համաճարակի արտակարգ դրության մասին, երբ որ սահմանվող կանոնները ուղղված են հասարակության բոլոր շերտերին, բոլորին, սա օրենք չի, որ իրավաբաններով նստենք, մտածենք, մեկնաբանենք և այլն, դա պիտի պարզ ու հասկանալի լինի յուրաքանչյուր քաղաքացու։ Փոխարենը մենք ունեցանք շփոթ, հախուռն որոշումների շարք, հախուռն հայտարարությունների շարք, սկզբում հանրությանը անընդհատ ներկայացվում էր, որ անհանգստանալու ոչինչ չկա, սովորական վիրուս է, առողջապահության նախարարը Կորեայից եկավ, կատակներ էր անում, հետո բացատրում էր, որ որևէ վտանգ չկա, գրիպը ավելի վտանգավոր հիվանդություն է, դիմակ պետք է, հետո պետք չէ, դիմակը օգնում է, հետո չի օգնում, և հետո սկսվեց այդ պարետատան որոշումների շքերթը, որ մի բան սահմանում էին, հետո հաջորդ օրը փոխում էին, սա հանգեցնում է նրան, որ հասարակությունը այդպես էլ նախ լուրջ չի վերաբերվում ստեղծված իրավիճակին, և հիմա 3 ամիս հետո հասարակությունից պահանջել լրջանալ, նախ պիտի այդ սահմանողները լրջանա։ Դե իրենք կարծես լրջացել են, պան Վարուսյան։ Լրջանալը մասնապես Փաշինյանը կարծես իր մեղքի բաժինը արդեն ընդունում։ Տեսեք, դեմքի արտահայտությունով չպիտի լինի այդ լրջանալը։ Նորից եմ ասում, հասարակությանը դու պիտի հստակ ներկայացնես, դու իրենից ինչ ես պահանջում ու վիճակն ինչպիսին է։ Նորից եմ ասում, մենք 3 ամիս ուղակի կորցրել ենք։ Այո։ Եթե մենք գնանք մեր քաղաքացուն հարցնենք, հարգելիս, քեզ մարտ ամսին, ապրիլ ամսին, մայիս ամսին քեզանից ինչ էին ուզում, ոչ մեկ չգիտի հստակ ինչ էր սահմանված և ինչ էին իրենից ուզում։ Այդ որոշումները երկար բարակ անգամ մենք էինք դժվարությամբ կարդում, հասկանում, հետո փոփոխություններին չենք էլ հասցնում հետևել, ուր մնաց մեր ժողովրդից ուզենք, որ նա պիտի դա գիտակցեր։ Սա է, երբ որ դու խառնաշփոթ ես սարքում,
Mior mi ban, ajutor mi us ban, bena canaba jorti reacția pe tiline, rain pe sine. Ai simțit că caravar manhunt trimece ambohce? Menk ancam, hamavaraki, tesacheti, tunenk, caravar manchecnajam. Aiu. Evet, hahurum voroșumnere, ev ceama zainețvați kailere, caravaruțan, tarbere antamneri, varchapeti, haitaruțuneri, tarbere, sunt. Hosumen este dramas. Tatum menkunenk, pan Vorosyan. Ձեզ համար հստակ տեսանելի է աշխատանքի բաժանումը։ Գիտեք, ոչ։ Մենք ես դժվարանում եմ ասել, մենք ունենք բարետատում, թե ոչ։ Երևի թե Նիկոլ Փաշինյան ճիշտ կաներ ինքն իրեն բարետ նշանակեր եւ վերջ ամեն ինչ ավելի հստակ կլիներ։ Որովհետեւ ունենք բարետատուն, բայց հիմնական դիրքորոշումներն ու որոշումները գալիս են վարչապետից։ Ինչը արտակարգ դրության պայմաններում չպետք է այդպես լիներ։ Առաջին դերը պիտի լիներ բարետատանը։ Եվ հենց այս տեսակետից էլ նայելով, եթե վաղը մյուսօր հանգարց բարետը դառնա ամեն ինչում մեղավոր, չարկերտավոր, հասարակությանը դա չի հասցնի, չի ընկալի։ Որովհետև բոլորս տեսնում ենք, որ բարետը չէ այն անձը, ով ստանձնել է պատասխանատվություն և ով ղեկավարում է միանձնյա կամ բարետատունը, այսպես ասած։ Տեսեք, պան Վարոսյան, դուք ասում եք, որ շփոթի մեջ են գցել ըստեյության հասարակությունը, որովհետև ի սկզբանե կազմակերպված և կանոնակարգված չէին որոշումները բարետատան աշխատանքը, նաև հիմա իշխանությունները միշտ հպարտանում են, որ իրենք լեգիտիմ ներկայացուցիչներ են, որ իրենց ժողովրդի մեծամասնությունը ձայն է տվել եւ այլն եւ այլն։ Եվ հիմա ի՞նչն է պատճառը, որ այդ ժողովուրդ իշխանություն կապը ըստ էության խաթարվել է եւ հիմա անցել են ըստ էության կոպիտ փաստորեն մեթոդների, երբ որ հանրային վերահսկողության ֆլեշմոբ է իրականացվում եւ պարոն Փաշինյանը հպարտանում է, որ արդյունքները բավականին տեսանելի են եւ այս ամեն ինչը պետք է շարունակական լինի։ Այսինքն ուժի ըստ էության նաեւ գործոնը կա եւ մյուս կողմից էլ պարոն Փաշինյանն ասում է, որ հնարավոր չէ որևէ ուժային կառույցի միջոցով այս հարցը լուծել։ Յուրաքանչյուրի գիտակցությունը պետք է հասնի այն մակարդակի, որ պետք է պայել սոցիալական հեռավորություն, դիմակ կրել եւ այլն եւ այլն։ Ահա պետական կառավարումը ինքը շատ բարդ կատեգորիա է։ Անկախ նրանից դու ինչ լեգիտիմության աշճան ունես, դու կամ դա իրականացնելու գիտելիք ու փորձ ունես կամ չունես։ Այս մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի։ Տեսեք, բացի այն, որ շփոթ է ստեղծված եւ ուժայիններին դիմելը, դա կարող է լինել միայն վերջում, երբ որ մնացած բոլոր միջոցները սպառված են, բայց եթե դու սկզբից չես արել այն, ինչ որ պիտի անես, ուժայինները քեզ չեն էլ օգնի։ Եվ հիմա այդ խոստովանությունն էլ ենք մենք տեսնում, ոչ մեկ չի կարող գնալ, ինչ որ մեկին ստիպել եւ այլն։ Բայց արտակարգության պայմաններում կարող է, չէ՞, լեգիտիմ հնարավորություն է չէ՞ ստանում պետությունը գործի դնելու։ Բայց պետությունը, նորից եմ ասում, պիտի կանոնակարգեր ամեն ինչ այնպես, որ հասարակության համար դա լիներ ընկալելի։ Իսկ եթե հասարակությունում կմնար մի փոքր հատված, որը դա դժվար կհասկանար, ապա այդ դեպքում այո, իր ուժայինների միջոցին կարելի է դիմել։ Բայց բացի դա, ես մի բան եկ ուզեմ նշել։ Նախ արտակարգ դրությունը մեր մոտ շատ ուշ մցվեց։ Ուշ։ Եվ այո, իհարկե, եւ գուցե մինչեւ արտակարգ դրություն մցնելը սահմանափակումներ պիտի լինեին, եւ այդ սահմանափակումները կհանգեցնեին նրան, որ մենք այսօրվա վիճակը չէինք ունենա։ Խոսքը եւ թռիչքների մասին է, եւ սահմանների, եւ կառանցին սահմանելու այդ թռիչքների միջոցով Հայաստան վերադարձող զբոսաշրջիկների եւ այլն։ Ես ամեն ինչը պիտի արվեր։ Եվ հիմա այսքանից հետո մեղադրել հասարակությանը, դե կներեք, ես դրան չեմ հավատում։ Բայց ամեն դեպքում թույլ տվեք ասել, պարոն Վարդյան, մենք այդուհանդերձ տեսնում ենք, չէ՞, որ մարդիկ իսկապես չեն պահում այդ սոցիալական հեռավորություն ասվածը, մենք կուտակումների ականատես ենք լինում, մենք այս վերջերս շուկայի այդ դեպքը հոկտեմբերանում ականատեսը եղանք, որ կանոնները չէին պահվել եւ փաստորեն ոստիկանությունը գործողություններ իրականացրեց, հաուկ 30 բերման ենթարկվածներ կան։ Այսինքն ու ամբողջությամբ բացառում եք իսկապես մարդկանց մեղքի բաժինը։ Մենք մեր ժողովրդի մենտալիտետը շատ լավ գիտենք եւ իշխանությունն էլ գիտի եւ քայլերը ձեռնարկելուց իհարկե դա պիտի աչքի առաջ ունենա։ Նորից եմ ասում, այդ Վրաստանի հասարակությունը տենց գեր կրթված հասարակություն է, դասական երաժշտություն են ամբողջ օրը լսում, իհարկե ոչ, դրա համար քայլերը պիտի ձեռնարկես հաշվի առնելով նաեւ ինչ հասարակության հետ գործ ունես։ Ըստ այդմ, նորից եմ ասում, պիտի լիներ հստակ պարզ ամեն ինչ յուրաքանչյուր քաղաքացու համար, որպեսզի նայել իմանար
պետությունը իրենց ինչ է ուզում ու ենթարկվեր։ Հասկանալի է։ Հիմա ուժային եղանակով հնարավոր չէ այլևս հարցը լուծել, պան Մարոսյան։ Չի կարող հասնել մի կետի, իր լայվի մեջ էլ Փաշինյանն ասում է, ես չեմ կարող սպեցնազի դիմել, հատուկ օպերացիա իրականացնել։ Ի վերջո այսօր մենք արդեն 697 դեպք ունենք, մահվան 15 նոր դեպք, վարակվածների թիվը 11221-ն է, արդեն իսկ հայտարարվում է, որ հիվանդանոցներում տեղ չկա այլևս։ Նկատում իրավիճակը բավականին լարված է։ Գուցե ուժային ձևով հարցը հնարավոր լինի լուծել։ Չեմ կարծում։ Պետությունը նախ եւ առաջ ուժային կառույցները չեն, կառավարությունն էլ, դա ոստիկանությունն ու ԱԱՑ-ն չեն։ Բազմաթիվ նախարարություններ կան, տեսություններ, վարչություններ, որոնք յուրաքանչյուրը պիտի ունենային հստակ գործառույթ եւ դա 3 ամսվա մեջ պիտի լիներ մշակված։ Տեսեք, 2 օրվա մեջ մենք տարբերություն տեսանք, օրինակ բանկերի մոտ կուտակումների առումով։ Այդ հանրային վերահսկողության գործիքի միջոցով պան Փաշինյանի ինչ տեղի ունեցավ։ Ինչ որ գծանշումներ արվեցին, մարդիկ էլ գնացին խելոք կանգնեցին այդ գծանշումների մեջ։ Իսկ 3 ամիս առաջ ով պիտի այդ գծանշումն աներ։ Ով պիտի հաշվար կնաներ, թե մարդկային կուտակումները որտեղ են հնարավոր։ Կամ արտակարգ ռեժիմի խստությունը փոխելով, հա, մոլերը, շուկաները բացելով, գրեթե բոլոր գործունեությունը տնտեսական թույլատրելով, սա պիտի հաշվի առնվեր։ Ինչ որ մեկը պիտի նստեր, չէ՞, մտածեր, որ ինչի սա կարող է հանգեցնել, կուտակումներ որտեղ կլինեն եւ այդ կուտակումներն ինչպես կարելի է կանխել։ Այդ կլորակները գծելը մի բարդ բան չէր։ Դե 3 ամիս առաջ դի վաղուց գծած լինեին կամ հրահանգած լինեին այդ բանկերին կամ փոստային բաժանմունքներին, այդ դա կատարել եւ վերջ։ Պան Վարուսյան, ես իհարկե հասկանում եմ, դուք ինչ նկատի ունեք, եւ որ ասում եք, որ պետք էր հաշվարկել, որ երբ որ մոլերն էին բացվում եւ այլն եւ այլն եւ այլն, ծանր ընտրության արժե հավանաբար կանգնած եղել իշխանությունը, տնտեսությունը ամբողջությամբ կգա հավիժի, թե առողջապահական հարցերը վեր կդասվեն։ Ես չեմ պնդում, որ նրանք սխալ արեցին, որ բացեցին, որովհետեւ տնտեսությունը երկար բնականաբար դիմանալ չի կարող։ Բայց այն ժամանակահատվածը, երբ որ կարանտին էր ու խիստ էր, պետք էր այդ ամեն ինչը պահել ենաշճան, որ մենք այսօր արդյունք ունենայինք։ Այդ ամեն ինչ արվում է դրա համար, այսինքն ռեժիմը, խստությունը հստակ, հասկանալի եւ առանց շեղումների։ Եթե դա պահվեր, մենք այսօր ուրիշ արդյունք կունենայինք։ Բնական է, որ խաթարված է այդ կապը իշխանության եւ հասարակության մեջի այդ կապը խաթարված է, որտեղ իշխանությունները նաեւ հիշում են 18 թվականի իրադարձությունները, ասում են, ոնց էր մի մարդու նման բոլորդ ոտքի կանգնեցի, յուրաքանչյուրդ որոշում կայացնողը, եւ հիմա ի՞նչ են խանգարում նույն կազմակերպվածությունը ունենալ նաեւ այս համավարակի դեմ պայքարում։ Տեսեք, այդ ամբոխավարությունը ինքը ժամանակավոր երևույթ է։ Օխլոկորացիան երբեք ոչ միտեղ երկար տևել չի կարող, դրա վրա հույս դնել չի կարելի։ Դրա համար գոյություն ունի պետություն եւ իշխանություն։ Եվ նորից եմ ասում, եթե ժողովուրդը հասկանար ինչ է ուզում իշխանությունը իրենից, հանգիստ կկատարեր, թող բոլորը իմանան։ Շատ լավ, ի՞նչ խնդիրներ եք դուք այս ընթացքում արձանագրել արտակարգ դրության պայմաններում, իրավական։ Իրավական խնդիրները մարդու իրավունքների խախտում շատ են։ Դրանցից փորձում ենք այս փուլում առնվազն մի քիչ-քիչ խոսել, հաշվի առնելով, որ արտակարգ դրությունը դեռ թեկուզ ձևական պայս պահպանվում է, բայց դրանք կան։ Նախ եւ առաջ փնթիություն կա նաեւ իրավական ձեռագրում, ցավոք սրտի մի օրինակ բերեմ, տեղաշարժի սահմանափակման հետ կապված լուրջ իրավական խնդիր կա։ Արտակարգ դրության մասին օրենքը սահմանում է այն միջոցառումների ցանկը, որոնք կարող են կիրառվել արտակարգ դրության ժամանակ, եւ դրանց թվում է նաեւ տեղաշարժի սահմանափակումը։ Միաժամանակ օրենքը սահմանում է, որ յուրաքանչյուր դեպքում արտակարգ դրություն սահմանելով կառավարությունը պիտի այդ ցանկից ընտրի, թե որ միջոցառումներն են կիրառելի կոնկրետ արտակարգ դրության ժամանակ։ Հիմա մեր կառավարությունը սկզբում արտակարգ դրություն սահմանելով մոռացել էր տեղաշարժի սահմանափակումը ներառել իր որոշման մեջ, բայց ինչը չխանգարեց, օրինակ, պարետին որոշում կայացնել տեղաշարժը սահմանափակելու։ Հիմա իրավական տեսակետից այդ տեղաշարժի սահմանափակումը ապօրինի էր, բայց դա ընդհանրապես իրավական տեխնիկայի բացակայության հարց էր։ Պետք էր ընդհանրապես հստակ կարդալ օրենքը, հասկանալ, որ բոլոր այն միջոցառումները, որոնք դու ուզում ես նախատեսես, պիտի կառավարության որոշման մեջ լինեն արտացոլված, ինչը չկար։ Սա էլ է, այս ամեն ինչը, տեսեք, այդ
հանգեցնում է հենց նրան, ինչին հանգեցրել։ Իսկ այդ տուգանքները հիմա կարծես զանգվածաբար չեն կիրառվում։ Հիշում եք, սկզբում 100,000-ական դրամեր, հետո դարձրեցին 10,000 դրամ։ Դրանց օրինականությունը նաև ինչ-ինչ իրավաբաններ կասկածի տակ ըստեյության, այո, հասարակության մոտ։ Հասարակության չի հասկանում, իրան ինչ էին 100,000 տուգանում, հիմա 10,000 են տուգանում։ Կամ երբ որ 100,000 էին տուգանում, գրեթե բոլորին պարզ էր, որ իրենք այդ 100,000-ները չեն վճարելու։ Համեր ժողովրդի գերակշռված մասը չունի։ Որովհետև հետո համաներում կլինի։ Հա, որովհետև բոլորը հասկանում են, որ իրենք չունեն այդ 100,000 դրամը, որ վճարեն, պետությունն էլ չի կարող գնալ ստանալ, որովհետև պիտի լինի, որ գնա ստանաս։ Կարելի է հենց սկզբից սահմանել այնպիսի տուգանք, որը վճարման ենթակա լիներ եւ գանձել։ Սա կլներ ավելի ճիշտ։ Ինչ կարգավորումով էր այդ տուգանքը սահմանել, ինձ հետաքրքիր է իրավական։ Հիմա չեմ կարծեմ, վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում փոփոխություն արեցին եւ սահմանեցին։ Ուղղակի նորից եմ ասում, իրենք պիտի մի բան սահմանելուց 7 քայլ առաջ դիտարկեն։ Սա ինչի է հանգեցնելու ու ինչի է բերելու։ Որովհետեւ երբ որ սահմանում ես մի բան, հետո փոխում ես, ավել լավ է սխալ սահմանածդ պահպանես, հենց պետական կառավարման տեսակետից էլ է այդպես, քան դու անընդհատ փոփոխություններ մտցնես։ Այդուհանդերձ օբյեկտիվ պատճառներ էլ չկային, պարոն Վարոսյան, որովհետև իրավիճակը անընդհատ փոխվում էր։ Պիտի դա կանխատեսի կառավարությունը, միանշանակ։ Որոշում կայացնելուց պիտի իմանա ինչու է այս որոշումը կայացնում, 7 քայլ առաջ ինչի է հանգեցնելու, նոր այդ որոշումը կայացնի ու էլ դրանից հետ չկանգնի։ Սա շատ կարևոր է։ Հասարակությունը այս առումով ինքը շատ զգայուն է։ Իրան ինքը սիրում է, որ կանոնը սահմանվի եւ պահվի։ Ընդ որում, կանոնն էլ լինի տրամաբանորեն հասկանալի եւ կիրառվի բոլորի նկատմամբ։ Այսքանը ապահովես, ինքը կաշխատի։ Երբ որ սկսում ես սահմանել, փոփոխել, սահմանել, փոփոխել, սա հանգեցնում է նրան, որ հասարակությունը այդ կանոնին չի հավատում։ Հասկանալի է։ Հեռախոսների վերահսկման օրենք ընդունեց ազգային ժողովը, բավականին աղմուկ հանեց, որ մարդկանց անձնական տվյալներին են տիրապետում, կամ քաղաքական ըստեյության դիմախոսներին ճնշելու ինքը գործիք կարող է լինել։ Ինձ հետաքրքիր է, ձեզ համար հասկանալի է դրա արդյունավետությունը։ Նախ դա մարդու իրավունքների անհիմն սահմանափակում էր։ Դրա ոչ հիմնավորվածությունն էր պարզ, ոչ էլ հասկանալի եղավ բացատրություններից։ Աշխարհում չի կար նման փորձ։ Կարող է եւ կար։ Բայց մեզ ներկայացված հիմնավորումները բավարար չէին, որպեսզի մենք գնայինք մարդու իրավունքների տեսակետից այդ զիջմանը։ Եվ այն ժամանակ էլ էինք բարձրաձայնում, որ սա արդյունավետ չի լինելու։ Սա միջոց չի։ Եվ ժամանակը ցույց տվեց, որ դա այդպես է։ Ինչու արդյունավետ չէր։ Մարդուն վերահսկում են, չէ՞, ի վերջո, որ ենթարկվի այդ ինքնամեկուսացման եւ մեկուսացման կանոններին։ Դե, բայց եղավ։ Ունեցանք են, ինչ որ ունեցանք։ Չաշխատեց, կարծում եք։ Իհարկե, նախ չաշխատեց, հետո աշխատելու մեխանիզմները այնպես էր սահմանած, որ ես չեմ էլ պատկերացնում այդ պետական կառույցը, ում վրա այդ պատասխանատվությունը դրված էր, դա ինչպես է անելու։ Ինչ ռեսուրսով է այդ տասնյակ հազարավոր հեռախոսների շարժ փորձելու վերահսկել։ Դա անհնար էր։ Պարզելից։ Այսինքն մենք չտեսանք այդ դրա արդյունավետությունը, պաստորեն։ Դա չէր կարող աշխատել։ Շատ լավ, պարոն Վարոսյան, տեսեք, մենք բազմաթիվ խնդիրներ ըստեյության նորից վերհանեցինք եւ փորձեցինք հասկանալ, թե ինչու դրանք չեն կարողանում իրենց լուծումը գտնել։ Չնայած այս պայմաններին, իշխանությունների մոտ կարծես կպչուն միտք է ձերբազատվել Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանից եւ հիմա Սահմանադրական փոփոխությունների հանրակվեն չեղարկելու մասին օրենքը երկրորդ ընթերցումով արդեն ազգային ժողովը ընդունեց, մենք այս ամբողջ պատմությանը ծանոթ ենք, միասին է ստաղավարում նաև քննարկել ենք, հանդիպել ենք վերջին անգամ հենց այն ժամանակ, երբ որ ցանկանում էին ազգային ժողովով հենց լուծարել Սահմանադրական դատանը, հետո հետ կանգնեցին այդ քայլից եւ ասացին, որ այ ժողովուրդը թող որոշի եւ դրեցին հարցը հանրակվեի։ Մենք քննարկեցինք նաև դրա օրինականությունը, թե որքանով էր այդ հանրակվեի նշանակումը օրինական, եւ ես այս ընթացքում հետեվելով ձեր Facebook-յան էջին տեսել եմ, որ դուք շարունակ պահանջում եք, որ հանրակվե անպայման լինի, հանրակվե լինի, բայց նաև կանխատեսում եք, որ հանրակվե չի լինելու։ Այս ամբողջ պրոցեսի օրինականությունը մինչեւ զուտ կամ վերջի հարցին անդրադառնալը, ես կուզենայի նաև ուշադրություն հրավիրել հետևյալ հանգամանքին։ Իսկ ինչով է արտակարգ ռեժիմով զբաղված ազգային ժողովը վերջին շրջանում։ Հա, մենք ունենք համավարակի հետ կապված ճգնաժամ երկրում,
Բայց ինչ ենք մենք տեսնում ազգային ժողովի գործունեության մեջ, կամ ինչ արդյունք ենք տեսնում։ Նիստերի օրակարգը։ Տեսնում ենք ինչ որ արագ շփթփ վավերացվող կոնվենցիա։ Տեսնում ենք գույքահարկի չափսը զգալիորեն մեծացնելու նպատակ։ Տեսնում ենք կառավարության կողմից նախապատրաստող նախագիծ համատարած հայտարարագրման։ Այս բոլորը քայլեր են ուղղված նրան, որ պետությունը քաղաքացուց ավելի շատ գումար գանձի հասկի հարկի տեսքով։ Սա ենք տեսնում ու տեսնում ենք այդ անընդհատ չդադարող այդ ՍԴ-ի այսպես կոչված ճգնաժամը։ Ընդ որում տպավորությունն այնպիսին է, որ հիմա սահմանադրական դատարանը այն քիչ ինստիտուտներից մեկն է, որտեղ ճգնաժամ չկա։ Ճգնաժամ որտեղ ասես կա, բացի ՍԴ-ից։ Ինչ վերաբերում է հանրաքվեին։ Այո։ Այո, ի սկզբանե, երբ որ նշանակվեց հանրաքվե, ես հրապարակավ հայտարարել եմ, որ հանրաքվե չի լինելու։ Ես, այո, այդ կանխատեսումն ունեցել եմ եւ իմս համար պարզ էր, որ հանրաքվեի իշխանությունները չեն գնալու եւ չեմ կարծում, որ դրա ուղիղ մեղավորը կորոնավիրուսն է։ Իրենք փորձեցին շոշափել հասարակական տրամադրությունները, շոշափեցին ու հասկացան, որ հանրաքվեն չի անցնելու։ Բավարար թվով ձայներ պարզապես չեն հավաքվելու, սա է պատճառը։ Իսկ հետաձգումից հետո արդեն պարզ դարձավ, որ ամեն ինչ տապալված եւ ավարտված է։ Ինչու է ես այնուամենայնիվ կոչ անում, ցանկանում չչեղարկել, դեր մի կողմ թողնենք, որ այդ չեղարկելն էլ ապօրինի էր ու հակասահմանադրական, ինչպես եւ այդ հանրաքվեի նշանակումը։ Ես շատ կուզեի, որ այնուամենայնիվ իշխանությունը բախվեր հասարակական այդ վերաբերմունքին։ Կարող է ինչ որտեղ սթափեցնող լինել իրենց համար, հասկանալու, թե ինչ վիճակում է գտնվում իրենց եւ հասարակության այսպես փոխվստահության մակարդակը։ Այսինքն դուք կարծում եք, որ իշխանությունները գիտեին, որ հանրաքվեն չի անցնել։ Իրանք իմացան անմիջապես, հենց որ սկսեցին քարոզարշավը։ Հենց որ սկսեցին քարոզարշավը։ Եվ այդ ժամանակից պարզ էր, որ հանրաքվե չի լինելու։ Բայց մինչև մարտի 12-ը Նիկոլ Փաշինյանը քարոզարշավ էր անում, այո, երբ որ արդեն մենք դեպք ունեինք կորոնավիրուսի եւ նաեւ դրա մեջ են իրեն մեղադրում իրեն դիմախոսները, որ թե ինչու էր շարունակվում։ Չկա իրավական մեխանիզմ հանրաքվե չեղարկելու։ Ազգային ժողովը ինքն իրեն սահմանել է ինչ որ լիազորություն եւ հետո էլ օգտվելով այդ լիազորությունից չեղարկել է հանրաքվե, նման բան չկա։ Մենք իրավական վախանալիայի մեջ են գտնվում։ Երբ որ 80 քանի հոգի ազգային ժողովում հավաքվել են եւ իրենց համոզել են, որ իրենք ինչ ուզեն կարող են անել։ Սա երկար տևել չի կարող։ ՀԱԿ-ը օրինական է, պաստորեն։ Իհարկե, նման բան չկար։ Նախ հանրաքվեն նշանակելու ՑԴ-ը իրանք չդիմեցին։ Այո։ Որը պարտավոր էին անել, եւ եթե չդիմեցին, այդ հանրաքվեի նշանակումն արդեն ապօրինի էր։ Բայց եթե հանրաքվեն նշանակված է, չկա նաեւ մեխանիզմ, որով ազգային ժողովի իրավունք ունի այսպես հետ կանգնել դրանից։ Սա նշանակում է, որ ցանկացած պահի իշխող քաղաքական մեծամասնությունը այս կլինի, հաջորդը կլինի, էական չի։ Ինքը կարող է ցանկացած հարց տանել հանրաքվեի, հետո հասկանալ, որ խնդիր կարող է առաջանալ, հետ կանգնել։ Սա աբսուրդ է ուղղակի իրավական տեսակետից։ Եթե դու գնում ես, այն որ ասում էին, իշնենք ժողովրդից հարցնենք, չէ՞, որ իշնում ես հարցնելու, այդ հետ գալ չկա, պիտի հարցնես, եւ ժողովրդը քեզ պիտի պատասխանի, դու դեր պատասխանը ստանաս։ Պարոն Վարսյան, տեսեք, հիշում եք, ոչ միայն սահմանադրական դատարան չդիմեցին, նաև Վենետիկի հանձնաժողով չդիմեցին, երբ որ նշանակեցին հանրաքվե եւ բոլորը աղաղակում էին դրա մասին, որ հնարավոր չի սահմանադրական դատարանը շրջանցել։ Հիմա իշխանությունները դիմել են Վենետիկի հանձնաժողով, այո, առանց պատասխանին սպասելու, իսկ պատասխանը հունիսի 20-ին է, եթե չեմ սխալվում լինելու, իրենք արդեն ընդունեցին որոշումը, որով փաստորեն չեղարկվեց հանրաքվեն։ Դե տրամաբանությունը հասկանալը բարդ է։ Տեսեք, Վենետիկի հանձնաժողովին պիտակավորեցին ինչով ասես։ Դրա համար էլ ասին չենք դիմում, դրանց շուտ ծախված կառույց է։ Այսպես պիտակները կախեցին, գցեցին մի կողմ։ Հետո հիմա որոշեցին դիմել։ Բայց դիմեցին, պատասխանին չեն սպասում։ Բայց ինչ եք դիմել, որ պիտի պատասխան չստանայիք։ Հենա դուք ձեր որոշումը կայացնեիք, ավարտեիք։ Տրամաբանությունը ընդհանրապես անհասկանալ է։ Մեր նորից եմ ասում, իրավական անվտանգությունը վտանգված է պետության։ Ուսա հղի է նաև վատ հետևանքներով հետագայում, որովհետև մենք չգիտենք հաջորդ եկող իշխանությունը ինչ կուզի անել այդ մեր իրավական համակարգի հետ, ինքը ինչ կուզենա ձերտափոխի իր կամքով։ Հա, եթե ասենք, թե հաջողվեց այդ ձևավորել իրենց ուզած սահմանադրական դատարանը, կազմը փոխվում է փաստորեն, չէ՞, այսպես օրենքը սարքեցին, դա էլ չգիտեմ, իրենց ենթակա ինչ-որ կառույց։ Բա հաջորդ իշխանությունը
Արդեն իրավունք է ստանում, հա, գալ դուրը բացել առհասարակի ՑԴ-ի, ասել միա դուրս եկեք բոլորդ։ Ինքն էլ տենց կուզի։ Դրա համար է ես իրավական անվտանգությունը շատ կարևոր է, պետության հիմնասյունն է դա, հենքը, որ ամեն ինչ պիտի արվի սահմանադրությամբ ու օրենքներով, ոչ ոք իրավունք չունի այդ սահմաններից դուրս գալ։ Հիմա ինչ են ուզում անել պաստորեն 12 եւ ավել տարի պաշտոնավարած դատավորներից, ուզում են ձերբազատվել։ Ալվինա Գյուլումյանն է մտնում այդ ցանկում, Ֆելիքս Թոխյանն է մտնում այդ ցուցակում պաստորեն, եւս մեկ դատավոր, եթե չեմ սխալվում, 3 դատավորի մասին։ Եվ Հրայր Թոմասյանը դառնում է պաստորեն սահմանադրական դատային շարքային անդամ։ Հիմա տեսեք, սա որ երրորդ այսպես ասած լուծումն է, որը իշխանությունը դնում է իր առաջ։ Ես արդեն հաշիվը կորցրել եմ։ Այսինքն սահմանադրական դատարանի հետ վարվել այսքան, չգիտեմ, ոչ միայն ապօրինի, այլ նաև նպատակները անընդհատ փոխել, ձևել, սա ուղղակի, չգիտեմ, անլրջության գագաթնակետն է, սա նման բան լինել ուղղակի չի կարող։ Ինչ վերաբերում է այդ, նախ ասեմ, որ այն անցումային դրույթը, որ հիմա իրանք ազգային ժողովը փոխել, դա իրավական տեխնիկայի անգամ տեսակետից չի կարող փոխվել։ Տեսման չի կարող լինել, որովհետև 2018 թվականից էլ այդ անցումային դրույթ ինքը չկա, ինքը գոյություն չունի, ինքը աշխատել, ավարտել, վերջացրել է ու չկա։ Չես կարող ժամանակի մեքենա հորինել, հետ գնալ, անցումային դրույթում փոփոխություն կատարել, հետ գալ 2 տարի հետո կիրառել, նման բան ուղղակի լինել չի կարող, բայց մենք տեսնում ենք, որ փորձ արվում է այդպես անել։ Ինչ վերաբերում է այդ 12 տարիներին, նախ դա նորից եմ ասում, այդ անցումային դրույթով սահմանվել է, գործել է անցումային դրույթը եւ փոփոխման ենթակա չէ, բայց եթե անգամ անցումային դրույթը սահմաներ, որ բոլորի վրա պիտի տարածվի այդ 12 տարին, ապա այդ 12 տարիները պետք էր հաշվել առնվազն գոնե այդ ժամանակվանից սկսած, որովհետեւ դատավորները սահմանադրական դատարանից սկսել են պաշտոնավարել այլ կարգավիճակով, այլ տարիքային ցենզով, ոչ թե ժամանակային, եւ դա չպետք է փոխվեր։ Հիմա արժի էս ամբողջ անօրինականություններին գնալ 3 դատավորից, սահմանական դատանի 3 դատավորից ձերբազատվելու համար, եւ Հրայր Թովմասյանն էլ փաստորեն դարձնելով շարքային դատավոր սահմանադրական դատարանի։ Եթե գուցե, գիտեք, երբեմն տպավորություն է, որ ընկել են փոսը եւ հիմա փորձում են հերոսաբար դուրս գալ այդ փոսից։ Հիշում եք, ամբողջ պատմությունը սկսվեց մի գրիչի պատմությունից։ Պետք է հերոսաբար ընդունել արկա իրավիճակը, հաշիվ տալ, ինչ են անում, հասկանալ, որ գործող սահմանադրական դատարանը երկրի համար լավը ցանկացող իշխանության համար գտածո է։ Ցանկացած իշխանություն, որը ուզում է լավ բան կատարել այս պետությունում, ինքը պիտի ելնի հենց այդ կանխավարկածից, որ սահմանադրական դատարանը պիտի լինի իրենից անկախ գործող մարմին, իր բոլոր լիազորությունների շրջանակում։ Կունենանք մենք սա, կունենանք առաջընթաց, չենք ունենա մենք սա, կունենանք, չգիտեմ ինչ, իլաշփոթ պետության մեջ։ Հիմա չի ուզում պաստորեն իշխանությունը, պան Վարուսյան։ Դե գիտեք, ես չգիտեմ ինչեւ որ այս ամեն ինչը կհասնի, չնայած այս արտակարգ դրության պայմաններում էլի օրակարգում այդ հարցը։ Այո, հիմա հերթական անգամ ես օգտվելով առիթից կանեմ այդ զգուշացումը։ Մի արեք դա, ոչ մի լավ բանի սա չի բերելու, ոչ մեզ հասարակության, այսինքն ոչ մեր պետությանը, ոչ էլ հատկապես դա անող իշխանություններին։ Եթե հանկարծ, որովհետև իշխանությունը հավերժ չէ, եւ պետության մեջ անկախ գործող սահմանադրական դատարանը պետք է բոլորիս, այդ թվում նաեւ այս իշխանություններին, որոնք անընդհատ խոսում են նախկին, բայց իրենք 2 տարի արդեն իշխանություն են ու գրեթե նախկին են։ Եվ պարոն Վարուսյան, վերջում այս բռնել բաց թողել օպերացիան կարծես շարունակվում է, իհարկե էլ չի ստացվում ոնց որ բռնել, ամեն դեպքում մենք էլի ամեն օր աղմուկարույթ ինչ որ ռելիզներ ենք տեսնում, քրեական գործեր ենք տեսնում, բայց գիտեք, սովորական քաղաքացիները, շարքային քաղաքացիների համար այլևս հետաքրքիր չեն այդ երկարաշունչ, երբեմն գեղարվեստական ոճով, մասնավորապես դատախազության թույլ տվեք ասել, այդ ռելիզները, եւ մարդիկ ըստ էության իրական
իրական շոշափելի փոփոխություններ են ուզում տեսնել եւ իսկապես արդար հարցադրում են առաջացնում, որ եթե նախկինները մեղավոր են եղել, թալանել են, գողացել են, սա են արել, նա են արել, ապա 2 տարին բավարար ժամանակ էր նրանց պատասխանության ենթարկելու համար։ Պարոն Որոշյան, 2 տարին բավարար ժամանակ էր նախկիններին, այսպես ասած, այդ կոռուպցիոներներին պատասխանության ենթարկվելու եւ թալանված գումարները, գույքը բերելու համար։ 2 տարին բավական ժամանակ էր կոնսոլիդացիա ապահովել հասարակությունում եւ բոլորով առաջ գնալու համար։ Մենք այսօր կարող էինք անհամեմատ նորմալ վիճակում գտնվել որպես պետություն, եթե չլինեին այդ թիրախավորված, շատ դեպքերում պատվիրված քրեական հետապնդումները, որոնց հիմքում քաղաքական ենթատեքստ է։ Բոլոր դեպքերում կա քաղաքական կամ անձնական նպատակ։ Չի կարելի ծառայեցնել դատաիրավական համակարգը որևէ մեկի անձնական ամբիցիաների։ Դա երկար տևել չի կարող։ Դա կբերի այդ համակարգի փլուզմանը։ Ինքը չի կարող կատարել իր իրական գործառույթները, եթե դու իրեն զբաղացնում ես անընդհատ քո ցանկացած անձանց հետևից ընկնելով, դա ուղղակի անհնար է։ Հասարակությունն էլ բնականաբար, եթե ասենք ես ինձ համար տեսանելի էր առաջին ամիսներին ինչ է կատարվում, հա, եւ սա ինչի է հանգեցնելու, ապա հասարակության մյուս շերտերին, որոնք անընդհատ չեն այդ պրոցեսում ներգրաված, որպիսի տեսնեն, այո, 2 տարի հետո իհարկե հոգնելու էին, հասկանալու էին, որ սրատակ իրականում ոչինչ չկա, ինչ որ մեկը իր անձնական ցանկություններն է լուծում։ Ժողովուրդը ուզում է տեսնել փոփոխություն։ Իր սոցիալական վիճակի փոփոխությունն է ուզում տեսնել։ Ուզում է տեսնել, որ բոլորը իրոք օրենքի առաջ հավասար են, ոչ թե մի խումբ հավասարներ փոխվել են ուրիշ խումբ հավասարներով։ Այս սա մեր ժողովրդից թաքցնել անհնար է։ Դա փոքր պետությունն է, 3 միլիոն մարդ ենք, բոլորս ամեն ինչ տեսնում ենք ու հասկանում ենք։ Այսինքն այս բոլոր պրոցեսների մեջ, դատավարությունների մեջ, հարուցված քրեական գործերի մեջ դու քաղաքական ենթատեքստ եք բացառությամբ տեսնում։ Այո, քաղաքական կամ անձնական վրեժխնդրություն։ Բայց դե իրենք էլ ասում են, մենք օրինականություն ենք հաստատում, մենք ուզում ենք ժողովրդից թալանվածը վերադարձնենք ժողովրդին եւ նաեւ ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը։ Իրանց ասածին չեմ կարծում, որ այսօր որևէ մեկը արդեն հավատում է։ Ինչ վերաբերում է այդ ապօրինի գույքի, ապօրինի խլելու մասին օրենքին, հերթական չմտածված քայլն է, հերթական։ Մենք նորից նահանջ ենք կատարում մարդու իրավունքներից, իսկ մենք բոլոր ասպարեզներում ենք այս 2 տարում նահանջ կատարել, հա։ Ու ինչի համար, նպատակն է անհասկանալի։ Նման ծայրահեղ միջոցի կարելի է գնալ, չգիտեմ, այնպիսի բարձր շեմ սահմանելով, որ ասենք այդ օրենքի կիրառման տակ կարող են, չգիտեմ, 10-20 հոգի ընկնել, լավագույնը։ Բայց երբ որ դու սահմանում ես այն շեմը, որը վերաբերվելու է տասնյակ հազարավոր Հայաստանի քաղաքացիներին, ու դու շատ լավ գիտես, որ դու այդ տասնյակ հազար գործերով չես զբաղվելու, դու զբաղվելու ես ընտրովի գործերով, իսկ հասարակությունը քեզ հարց է տալու. Իսկ այս մարդու դղյակը ինչու այսպես մնաց, հասկացաք, այս երկսայրանի է, և իրենք հեռահար չեն էլ այսպես կանխատեսում, թե ինչ է սա բերելու։ Բացի դրանից, մի պարզ բան, լավ է, ասենք ինչ-որ մի 1000 գույք պետականացվեց, այո, ո՞նց են իրացնելու, ետով է գնելու, այդ ովքեր են այդ Հայաստանում, դրսից ներդրողներ կարող են գալ եւ գնալ։ Լավ էլի, բայց այդ ուր են մեր ներդրողները այս 2 տարիա։ Ինչ ներդրող։ Ներդրողը եկած կլներ, եթե գալու լիներ։ Ես ուրիշ հարց եմ տալիս. ովքեր են այդ մակրամաքուր Հայաստանում հարստացած սուբյեկտները, որոնք այդ միլիոնավոր դոլարների ընդհանուր արժեքով գույքը ձեռք են բերել։ Այդ ովքեր են լինելու։ Կամ ինչ որ մեկը հաշվարկել է, որ այդ գույքը վերցրեց, որը այսօր, չգիտեմ, աշխատում է, հարկ է տալիս։ Մեկը դա օգտագործում է գույքը հարկ է վճարում, չէ՞, պետությանը։ Այդ եկամուտներն են կտրելու բյուջեից, եւ այդ գույքը մնալու է պետության վրա, ինչպես մնաց ծաղկաձորի հայտնի հյուրանոցը։ Պարոն Վարուսյան, բայց գուցե օրինականությունը հենց այսպես են հաստատում, գուցե իշխանությունները այսպես են պատկերացնում, եւ չեք կարծում, որ այդուհանդերձ ինչ որ հասարակական պահանջ կար ձևավորված նախկիններին, այսպես կոչված նախկիններին օրինական դաշտ բերելու, եւ գուցե հիմա իշխանությունը լավ կամ վատ փորձում է այդ հասարակական պահանջը բավարարել։ Իշխանությունը պիտի հասարակությունը բացատրեր, թե ինչն է իրականում լավ, ինչն է իրականում վատ, ինչը պետք անել, ինչը պետք չի անել։ Եթե կա հանցագործության փաստ, պետք է այդ հանցագործությունը քննել,
ապացուցել, ունենալ մեղադրական դատավճիռ, անցնել առաջ. Գնալ հակառակին, այսինքն անմեղության կանխավարկածի ոտնահարման ու մարդկանց ասել եկեք միաթել ապացուցեք ձեր անմեղությունը. Սա ծայրահեղ քայլ է, որը հանգեցնելու է շատ ավելի վատ հետևանքների, քան եթե դա չարվեր։ Իսկ ինչպես հաստատել օրինականություն։ Օրինականությունը հաստատվում է մի ճանապարով։ Սպիտակիցը քաշվում է եւ համընդհանուր բոլորով, ամբողջ հասարակական շերտերով, քաղաքական դաշտի բոլոր ներկայացուցիչներով պիտի այս հարցում կոնսոլիդացվեն եւ ասեն. «Վաղվանից սկսած մենք ապրում ենք իրոք ուրիշ կանոններով. Օրենքը պահպանման ենթակա է եւ ոչ խախտման»։ Բայց մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ բոլոր գդեթե մեխանիզմները, որ կար, որոնցով հասարակության մի այսպես բարակ շերտ հարստանում էր, հա, իաշիվ մյուսների, այսօր էլ նույնը պահպանված է։ Իսկ ինչն է փոխվել։ Գուցե ինչ որ տեղեր դերակատարներ են փոխվել։ Սա գնացել է, մյուսն է եկել, հա, իշխանության համար ինչ որ մեկը դարել է ոչ սիրելի, տեղը բերել են սիրելիին։ Բայց ընդհանուր իրավիճակը պահպանված է, եւ ժողովուրդը սա չտեսնել չի կարող։ Դժգոհ եք, ոնց նախորդ իշխանությունից եք դժգոհ, այնպես էլ էս իշխանությունից եք, կարծես թե դժգոհ եւ իրենց իրականացրած քայլերից։ Անհամբեր սպասում եմ այն օրվան, որ ի վերջո դժգոհ չլինեմ։ Շնորհակալ եմ, պան Վարուսյան։ Հարցազրույցի տաղավարում իմ հյուրը փաստաբան Երվանդ Վարուսյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։